Ինչպես գիտեք, լիսանքները, որոնք գալիս են 2025 թվականի վերջից եւ 2026 թվականի սկզբից, հիմնականում գալիս են 8.00-ից սկսած մինչեւ 8.3 պրաշիվկայով, որի դեպքում շատ դեպքերում 8.00-ն փակ է լինում ԱԴԲ-ն, որը թույլ չի տալի մեքենայի մեջ ծրագրեր լցնել, կպնել, դիագնոստիկա անել եւ այլն։ ԱԴԲ-ի բացման այս ժամանակաընթացքում տարբեր մեթոդներ են եղել, տարբեր մարդիկ են եղել, ոչ մեկի արածը կամ չարածը ես չեմ ուզում ոչ փնովեմ, ոչ ասեմ, մենք կարող եմ ասել մեր համար, մենք չէինք անում, քանի որ ունեինք մեր դրդապատճառները։ Հիմա օֆիցիալ տարբերակով բացվելու է, օֆիցիալ ասած տարբերակը դա նշանակում է, որ բացելուց հետո մեքենաները ստանալու են ափդեյթները, ափդեյթները նորմալ նստելու են ու ԱԴԲ-ն բաց է լինելու։ 8.2, 8.3 եւ այլն։ Նես չի, որ անելուց հետո ինքը ԱԴԲ-ն փակ ա լինելու, խնդիր ա լինելու, թազա եկած ափդեյթները լինելու են, խնդիր ա լինելու, ոչ մի այլ ուրիշ խնդիր չի առաջանալու, այսինքն մեքենան աշխատելու է այսպես ասած գործարանային զավածքոյի տարբերակով։ Մինչև այսօր 3 ամիս է ես չեմ բացում, իմ հաճախորդները գիտեն, բոլոր հաճախորդները զանգահարել են, բացենք, բացենք, ասել ենք սպասի, երկար ուսումնասիրություններից հետո եւ երկար լուծումները ման գալուց հետո հիմա գտել ենք լուծումը, մեր մոտ կարողանալու ենք բացենք ԱԴԲ-ն նենց, որ հետագայում ոչ մի խնդիր չունենա, ու մենք մեր արածին երաշխավորում ենք։ Միշտ մենք մեր արածը երաշխավորել ենք, մեր համար կարևորը մեր անունն է, ոչ թե գինը, ոչ թե մնացածը։ Դրա համար մեր արած բոլոր մեքենաները երաշխավորվում են, մեր արած բոլոր գործերը երաշխավորվում են։ 8.1, 8.0, 8.3 էական չի, բոլորի ԱԴԲ-ները բացվում է։